շատ շատ լավ թիմ է, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ։ Ծանր պարապմունքներա պատրաստում ենք, որ այս տարի մեր ռեզուլտատները ավելի լավն են, էլը։ Մենք պատրաստում ենք այս տարի, եթե չեմ սխալվում, 15 խաղ ունենք, կաշխատենք ամեն խաղից աչքերը տանենք, ու մեր նպատակը լինելու է Եվրոկուպկովի զոնա մտնել։ Դե մի երկու շաբաթ հանգստանում ենք, բան չենք անում, հիմա լավ է սկսել ենք, որ երկու անգամ ծանր պարապմունքները վասկեր ենք անում, ֆունկցիոնալնի պատգատովքին ավելացնում ենք, էլ 100% պատրաստ չենք, բայց դե պատրաստ կլինենք։